Excel-ում հնարավոր է վանդակներում լինի մի քանի տեսակի տվյալ։ Առաջինը դրանք թվերն են, երկրորդը դրամաբանական արտահայտություններ են, դրանք են true-ները եւ false-երը, որոնք փաստացի նշանակում են ճշմարիտ է կամ ճշմարիտ չէ, text եւ գուցե նաեւ բանաձև, որի արդյունքը միևնույնն է դինելու է կամ թիվ, կամ դրամաբանական արտահայտություն, կամ text։ Այս տվյալները իրենց հերթին ունեն ֆորմատներ, օրինակ թվերը կարող են հանդես գալ հետևյալ տեսքերով. General format, վանդակի կամ տիրույթի ֆորմատը տեսնում կամ սահմանում ենք, նշելով դա եւ նայելով այստեղ կամ այս ցուցակից փոփոխություն անելով։ Մենք դեռ կկասցնենք առաջվել։ Ընդ որում հաճախ մեր տեսածը եւ վանդակի իրական բովանդակությունը չեն համընկնում։ Ահա տեսեք, այս վանդակում երևում է 45, այնինչ նրա մեջ 45 եւ մի քանի 0-ից հետո 65 է, 6-ի թվերի շարան է։ Սա նշանակում է, որ հնարավոր են որոշակի սխալ պատկերացումներ։ Իհարկե կարելի է թվերն արտահայտել ամբողջությամբ, ահա այս գործիքի միջոցով, մեծացնելով կամ փոքրացնելով դրանց տեսանելի մասերը, սակայն շատ ահուսակներում անհարմար է այս տեսքով արտահայտել վանդակները, դրա համար պարզապես այս գործիքով փոքրացնում են, սակայն պետք է հիշել, որ դրանց իրական բովանդակությունը պետք է նայել ահա այս դաշտից։ Ֆորմուլա բարը կոչում սա։ Վանդակի բովանդակությունը այստեղ 45 է, վերևում եւս 45 է։ Վանդակի ֆորմատը թվային է, սա նշանակում է, որ տվյալ վանդակում սահմանված է թիվ։ Վերևի վանդակում general-ը, սա ընդհանուր ֆորմատ է, ամենալայն ֆորմատն է, սակայն օպերատիվ հիշողությունից մի փոքր շատ է հիշողություն տանում։ Դրամային ֆորմատը տեսնում ենք, որ վանդակում -1 է, ֆորմատը currency է, սակայն փաստացի մենք տեսնում ենք -1 եւ դրամի նշան։ Currency ֆորմատը թույլ է տալիս սահմանել թվերի արտաքին տեսքը ելնելով դրանց արժույթից եւ դրական կամ բացական լինելուց։ Ֆորմատավորման անցնելու համար կարելի է այս մենյուից more number formats, կանցնենք նույն currency ավելի մանրամասը տվյալներին, այս կոճակին սեղմելով այս սլայդին նույն տեղն են գալու, կամ պարզապես աջ կլիկ format cells նույն պատուհանն են գալի, կամ էլ control 1 ստեղնաշարի տառերի վերևի մեկի մասին է խոսքը։ Ահա, նկարս ենք նույն տեղը եւ կարող ենք ընտրել այս վանդակի համար տարբեր արժույթներ, օրինակ ռուսական ռուբլի, սահմանել ստորակետից հետո քանի նիշ պետք է երևա ֆորմատի մեջ եւ բացասական տեսք հաղորդել թվերին։ Օրինակ, եթե ընտրում ենք այս բացասական ֆորմատը, բացասական թիվը երևալու է կարմիր առանց մինուս նշանի, տեսնում ենք։ Փաստացի -1-ը, այնիշ տեսնում ենք 1, սակայն կարմիր գույնով։ Եթե ես այստեղ գրեմ -50, կտեսնեմ 50 ռուբլի, սակայն իր մեջ փաստացի 50 -50 է։ Կարմիր գույնը հիշելու է, որ սա բացասական է։ Եթե սա կարող է շփոթ տեսնել մեզ, ավելի լավ է ընտրել այս եղանակը եւ մինուս նշանն էլ հետն է երևում։ Սակայն կրկնում եմ, պետք չէ խառնել բացասական թիվը, իրական թիվը այն նրա հետ, ինչ տեսնում ենք, քանի որ դա կարող է լինել ֆորմատի արդյունք։ Դրական թվերի համար սև է մնում, միայն բացասականների համար է, որ կարմրում։ Նմանատիպ մի ֆորմատ է հաշվապահական ֆորմատը, accounting, սակայն որը թույլ չէ տալիս բացասական թվերի համար ինչ որ հատկություններ սահմանել։ Տոկոսային ֆորմատը թիվն արտահայտում է տոկոսով, սակայն պետք է իմանալ, որ նրա իրական բովանդակությունը մեր տեսած թվից 10 ներողություն 100 անգամ փոքր է։ Այսինքն, եթե մենք տեսնում ենք 70%, նրա իրական բովանդակությունը 0.7 է։ Եթե փոխենք general format-ի, այսինքն որպեսզի տեսնենք իրականում վանդակում ինչ է, general format-ը հենց դա էլ ցույց է տալիս, կտեսնենք, որ 0.7 է։ Եթե ֆորմատը սահմանում ենք տոկոսային,
Փաստացի 0.7-ը 100 անգամ մեծ է երևում, սակայն տոկոսի նշանը մեզ պետք է ուշի, որ այստեղ իրականում 0.7-ը։ Համոզվելու համար կողքի վանդակում պարզապես գրենք 100 անգամ կամ 1000 անգամ 70%, կտեսնենք, որ իրապես այստեղ 0.7-ը, այլապես արդյունքը չէր լինի 700. 70,000 կլիներ, եթե մենք հավատայինք, որ 1000-ը բազմապատկվում է 70-ը։ Ահա, մաքրենք այստեղ ամեն ինչ, կոտորակային ֆորմատ, սա փաստացի թիմն արտահայտում է կոտորակային տեսքով, ու այդքան էլ, փաստացի օգտակար կիրառական չէ, հա, 120.56-ը fraction ֆորմատով կարող է արտահայտվել 125/3 կամ մի քիչ ավելի խորանալով, ավելի խորապես ցույց տա 14/25 եւ այլն։ Ցուցչային ֆորմատ 25450-ը ցուցչային ֆորմատով երևում է այսպես, ինչը նշանակում է 10^4 աստիճան բազմապատկած 2.545/10000-ական։ Ահա, ժամային ֆորմատ։ Պետք է հիշել, որ Excel-ում ժամերը գրելու համար այսպես են մտքագրում, ենթադրենք 4.45, Excel-ը սա հասկանում է ժամ։ Սակայն պետք է լավ իմանալ, որ փաստացի սա ֆորմատի տեսք է, իսկ իրականում ցանկացած ժամ դա 0-ից 1-ի արանքում ընկած թիվ է։ Օրինակ այդ ժամը 0.1979 եւ այլն եւ այլն։ Եթե ես վանդակում general ֆորմատի տակ գրեմ 0.5 եւ դնեմ time ֆորմատ, կտեսնեմ, որ սա ժամը 12-ն է։ Այստեղից հետեւություն, որ 1-ը դա կես գիշերն է արդեն։ Տեսեք, 0.99-ը ժամային ֆորմատը վանդակը եւ թողում ենք 0.9999-ը, սա գրեթե ժամը 12-ն է արդեն։ Ահա, քիչ հետո կհասկանանք սրա իմաստը եւս։ Խոսենք նաեւ ամսաթվերի մասին, ցանկացած ամսաթիվ կարելի է ներմուծել այսպես՝ գրելով օրինակ օրը, drop ամիսը եւ տարին։ Ահա, եթե տարին չեն գրում, Excel-ը enter-ից հետո դնում է ընթացիկ տարին 2015։ Սրանց տեսքերն էլ կարելի է ֆորմատից փոփոխել, այսպես օրինակ, այսպես արտահայտվի ամսաթիվը, այսպես, երբ 5-ը 12-րդ, ավելի ճիշտ ես գրել էի 12-ը մայիսի, տեղերով փոխվեցին, արջևից ամիսն է, հետո ամսաթիվը, սրանք բոլորը ֆորմատի հարցեր, այնինչ իրական բովանդակությունը այստեղ չի փոխվում, իրական բովանդակությունը այստեղ չի փոխվում, ներողություն, վերադարձնեմ այսպիսի ֆորմատի։ Իսկ իրական բովանդակությունն այն է, որ ցանկացած ամսաթիվ դա թիվ է, սակայն ինչ սկզբունքով էր այս ամսաթիվը 42,136։ Բանն այն է, որ Excel-ը ամսաթվերը համարակալում է սկսած 1900 թվականի հունվարի 1-ից, դա Excel-ում ամսի, դա Excel-ում 1-ն է, 1900 թվականի հունվարի 2-ը 2-ն է, իսկ այդ ամսաթիվը, որ նոր ներմուծեցինք, հիմա կրկին date format դնեմ, դա արդեն 42,136-րդ օրն էր։ Սա թույլ է տալիս հեշտությամբ գումարել, հանել ամսաթվերն իրար հետ, հասկանալ դրանց տարբերությունները եւ այլն եւ այլն։ Այս ամենը լավ պատկերացնելու համար եկեք դիտենք մեկ օրինակ։ Եթե ես այստեղ ներմուծեմ հետեւյալ բանաձևը today, Excel-ը ֆունկցիան մեզ կվերադարձնի այսօրվա ամսաթիվը 24/11/15։ Կողքի վանդակում եւս նույն today-ն է ներմուծած, պարզապես հիմա մենք սրա ֆորմատը կսարքենք general։ Տեսնում ենք նույն արտահայտությունը, որը փաստացի թիվ է, սակայն միտեղ date ֆորմատը թույլ է տալիս այս թիվը տեսնել ամսաթվային տեսքով։ Now ֆունկցիան նույնպես տեսնենք, now ֆունկցիան վերադարձնում է այսօրվա օրը plus ներկա պահը, այսինքն տվյալ օրվանից անցած մասը, այսօր ամսի 24-ն է եւ ժամը 14:51, իսկ եթե այս նույնը արտահայտում ենք արդեն general ֆորմատով, տեսնում ենք, որ today-ը 42,332-ն էր, իսկ now 42,332.6192265
իմոտ այսօր 2-ն անցա ժամը։ Սա փաստացի այսօրվա անցած ժամանակն է ցույց տալիս։ Ահա, ամեն մի գործողությունից հետո այս հաշվարկը թարմացվում է, այստեղ փոքրիկ փոփոխություն է տեղ ունենում, մինչև կգա գիշերվա 12-ը եւ այս կոտորակային մասը կդառնա 1, օրը կփոխվի 42333-ի։ Այստեղից էլ այն դրամաբանությունը, որ ժամը 0-ից 1-ի արանքում թիվ է, երբ 1 օրը լրանում է, ժամը դառնում է 1, գումարվում նախորդ օրվան ավելացնելով օրվա ինդեքսը։ Եվ ժամը կրկին սկսվում է 0-ից։ Ցանկացած ժամ 0-ից 1-ի արանքում ընկած թիվ է։ Դրամաբանական արտահայտությունները չունեն ֆորմատներ, դրանք արտահայտվում են հետևյալ տեսքով՝ կամ true կամ false, կախված նրանից, թե փաստացի բովանդակությունը ինչպիսին է, ինչ պնդում է իր մեջ բառնակում։ Եթե ես գրեմ 5-ը մեծ է 3-ից, կգրի true, եթե հակառակը գրեմ, կգրի, որ ճշմարիտ չէ։ Եթե ես գրեմ 5-ը հավասար չէ 3, կգրի true, քանի որ իրոք 5-ը հավասար չէ 3-ի։ Ահա։ Տեքստային ֆորմատ։ Ահա այստեղ սահմանենք general format, որպեսզի հասկանանք տեքստային ֆորմատի առանձնատկությունը։ Տեքստային ֆորմատ դնելով փաստացի մենք սահմանում ենք, որ տվյալ վանդակում մուտքագրվող ամեն ինչ տեքստ է, նույնիսկ թվային տեսք ունեցողները։ Եթե general format-ի վանդակում մենք մուտքագրենք հեռախոսի համար, Excel-ը դիմացի 0-ը կփախցներ այն տրամաբանությամբ, որ 0-ով սկսվող թիվ չի լինում։ Սակայն, եթե ես այս վանդակի ֆորմատը սահմանեմ տեքստային եւ գրեմ 0-ով սկսվող թիվ, Excel-ն արդեն կպահի։ Սա մեկ օրինակ, թե ինչպես պետք է կիրառել տեքստային ֆորմատը, հա։ Ահա։ Այստեղ կարծում եմ սա ավելորդ է, clear all անենք։ Եվ ամսաթվի եւս մեկ ֆորմատ, սա իհարկե արժեր վերել այստեղ։ Իդեպ, տեսեք իմ գործողությունները, սա եւս կարեւոր է ֆորմատավորման տեսանկյունից։ Հիմա մեր աղյուսակը մի քիչ կարգի բերենք։ Ահա։ Սա համարեցինք աղյուսակի ամսաթվերի ենթաօրինակ։ Ահա։ Այստեղ դրված է date ֆորմատը, date ֆորմատի մեջ location-ը տեղադիրքը դրած է Armenian, եւ Excel-ն արդեն առաջարկում է ամսաթվերն արտահայտել հայերեն հետեւյալ բարերի մասնակցությամբ։ Նույնիսկ այսպիսի ֆորմատով, երբ երևում է օրը, ամիսը հայերեն արտահայտությամբ, հա, սակայն իրական բովանդակությունը իրականում 24-10-14։ Ահա։ Մեկ օրինակ եմ նայենք, խոսելով օկտավողի ֆորմատների մասին, բանն այն է, որ ֆորմատների այս ցուցակում կա custom դաշտ, որտեղ առաջարկվում են բազմապիսի այլ ֆորմատներ ամսաթվերի, ժամերի, թվերի արտահայտման համար եւ մեր իսկ ստեղծած ֆորմատները։ Տեսեք, եթե մենք այսպիսի մի բան փորձենք, ներողություն, ինձ պետք չէ այս դեպքում clear-ը, ինձ պետք էր clear contents։ Մենք փաստացի տեսնում ենք այստեղ 50 լարի եւ 806 լարի, ճիշտ է։ Կարող ենք սա էլ սարքել 806, փաստացի նույն բանն ենք տեսնում։ Սակայն եթե կողքի վանդակում ես այս 806 լարին բազմ պատկեմ 5-ով, ֆորմատն էլ general սարքեմ, կտեսնեմ պատասխանը 40030։ Եթե նույն բանաձևը ես տարածեմ ներքև, կտեսնեմ value։ Ինչու այսպես պատահեց։ Բանն այն է, որ այս վանդակում փաստացի 8006 էր, իսկ այս վանդակում 8006 լարի։ Այդ ինչպես է, որ սրանք տեսքով նույն են, սակայն բովանդակությամբ տարբեր։ Պարզապես այստեղ ֆիզիկապես գրվել է 8006 լարի, իսկ այստեղ ֆիզիկապես գրվել է 8006, նրա վրա սահմանելով նոր ֆորմատ։ Լարի ֆորմատը, որը կարող է ստեղծվել այսպես, եթե չկա ձեր համակարգչում, մենքիկներս կարող ենք ստեղծել։ custom menu-ում այստեղ գրենք 0, եւ գրենք
շակերտների մեջ լարի։ Այսպես կգոյանա նոր ֆորմատ լարի, որը կարող ենք տարածել նաև հետագայում մյուս վանդակների վրա։ Թեկուս առանց գույների 500 ընտրենք մեր custom ֆորմատները եւ գտնենք մեր ստեղծած լարի ֆորմատը։ Ահա, 500 լարի։ Այսպիսի բաներ։ Հետևաբար այստեղից հետևություն, որ նմանատիպ ֆորմատներ կարելի է ստեղծել նաև տարբեր տեսքերով՝ բաժանորդ, լիտր, ծաղիկ եւ այլն եւ այլն։ Այս նույն դրամաբանությամբ։